Կարեն Ասլանյանը իր սոցիալական էջերում միշտ խոսել է ավելորդ քաշ ունենալու մասին։ Դերասանը նույնիսկ խուսափում էր լուսանկարներ հրապարակել։ Սակայն օրեր առաջ նրա հրապարակած լուսանկարներից պարզ դարձավ, թե որքան են իհարել նա։ Իսկ երեկ Կարենը հարց ու պատասխան էր կազմակերպել իր Instagram-յան էջի սթորիս հատվածում, որի ընթացքում նրան հարցրել էին, թե ինչպես են իհարել։ Իսկ նա վիդեո տարբերակով է պատասխանել. Առաջարկում ենք դիտել դա եւ ներկայացնում ենք նաեւ մի քանի այլ լուսանկար։ Երբ որ նոր էի սկսել պահել դիետա, երազեի այսպես կարանայի ստորիան էի ու ընդհանրապես չունենայի փորիկ։ Ինչ եմ ասում, որ սկսում եք, միջև վերջ պահեք ու կհասնեք ձեր նպատակներին։